Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, եթերում Խաչմերուկ հեռուստանախագծի հատուկ թողարկումն է։ Հուսամ բոլորդ առողջ եւ ապահով եք։ Այս օրերին մենք բոլորս անցել ենք աշխատանքային արտակարգ ռեժիմի եւ Խաչմերուկն էլ բացառություն չէ։ Այս շաբաթվա ընթացքում ինձ է տաղավարում, ես չեմ կարողանալու հյուր ընդունել, բայց փոխարենը ունեմ վիրտուալ հյուր, ով սպասում է շատ շուտով, որպեսզի մենք միասին զրուցենք բավականին ակտուալ թեմայի մասին եւ շատ կարեւոր մեր համայնքի համար։ Խոսքս 2020 թվականի մարտահամարի մասին է եւ իմ հյուրն է այսօր Վերժինի Թուլումյանը, Հայդատի հանձնախմբի Արևմտյան Ամերիկայի հանրային կապերի տնօրեն։ Վերժինի, ողջույն։ Բարև, շնորհակալ եմ հրավերին համար, Սվելլանա։ Սիրով, ուրախություն մեզ այս հնարավորություն ունենք, որպեսզի կարողանանք թեկուզ վիրտուալ պայմաններում, բայց շփվել եւ հանրությանը մշտապես պահել բոլոր նորությունների մասին տեղյակ։ Եվ ահա, փաստորեն այս օրերին շատ ակտուալ է 2020 թվականի մարտահամարը, եւ ես հուսամ, որ մենք միասին կկարողանանք մեր հեռուստադիտողների համար մաքսիմալ բացահայտել, թե ինչու է այս մարտահամարը շատ կարեւոր մեր հայերի համար հատկապես։ Խնդրեմ, սկսենք դրա մասին խոսել։ Ուրեմն 1790 թվականին առաջին անգամ լալով Ամերիկա գցեր նարգե մարտահամարը եւ ամեն 10 տարի հաջորդաբար զայն գգադարվի։ Այս տարի 24-րդ անգամ լալով պիտի գադարվի եւ պիտի դվյալներ հավաքեն Ամերիկայի ժողովուրդեն, որպեսզի գիտնան, թե մարտահամարը քանի հոգի գաբրի Ամերիկայի մեջ, եւ այլ դվյալներուն համաձայն գճշտվի տիվը կոնգրեսականներու ներգայացուցիչներու դան մեջ ներգայացուցիչներու տիվը, իսկ երկու pedagogan հատկացումները, թե ինչպես պիտի բաժանվի, թե ֆեդերալ լեվելի վրա եւ թե նահանգային կավի վրա։ Ահա, փաստորեն նախորդը իրականացվել է 2010 թվականին, ճիշտ է։ Այո, 2010 թվականին զայն գադարված է, եւ այդ ժամանակ հայերուն տիվը կրանցված է 194,000 Կալիֆոռնիա մեջ եւ 250,000 ամբողջ Ամերիկայի շրջանի մեջ, որ գարձեմ գիտենք, որ ճիշտ տիվը 4 դոլար, եւ անոր համար թափ կուտանք, որ բոլոր ժողովուրդը, հայերը մանավանդ, կրանցվին, արցանակրվին, որպեսի հայերուն ճշգրիտ տիվը 4 դոլար այս մարտահամարին մեջ։ Լավ, Վերժինի, իսկ նշանակություն ունի օրինական եւ ոչ օրինական ստատուսը կարգավիճակը երկրում գտնվելու։ Ոչ, ովևէ մեկը գտնա բադասխանել եւ պետք է բադասխանե, բադասխանելը մնան քախնի եւ չի բաժանվիր ովևէ մեկ ուրիշ գարավարական դիպարտմենտներուն հետ, եւ անոր համար կվստահեցնեմ, որ բոլորը քախնի է։ Բարի։ Այս օրերին շատ է նշվում կարեւորության մասին, որ ոչ միայն պարզապես մասնակցենք մարտահամարի, այլ նաեւ պարտադիր կերպով նշենք ազգությունը, նշենք, որ հայ ենք։ Եկեք խոսենք այդ մասին, ինչ այսպես օգուտներ կլինեն դրանից, եթե մեր Միացյալ Նահանգներում մեր ազգության հայերի թիվը լինի բավականին շատ։ Ուրեմն High County ծրագրի միջոցով գուզենք, որ հայ ժողովուրդը հստակորեն զանազանվի քաղուտի մույս փոքրամասնություններին, եւ շատ կարեւոր է, որովհետեւ ծիվերուն դվյալներուն համեմատ մեր քաղուտը պիտի ստանա pedagogan օժանդակություններ եւ հատկացումներ, որոնք բոլորս ընտանիքները եւ այլն գոգտվին, ինչպես Section 8, Medical Medicare, ջամփաներու բարենորոգումներ, գրթական ծրագիրներ, եւ այդ բոլորը, որովհետեւ գոգտվին ճշգրիտ արցանակությունը, ավելի արդար բաժինը կհասնի մեր քաղուտին ադվյաներու հիման վրա։ Արդյոք ճիշտ եմ հասկանում, որ հատկապես շատ կարևոր նաև հայկական դպրոցների գոյությունը պահպանել այս մարտահամարի միջոցով, մենք կկարողանանք հայերեն լեզուն պրոպոգանդել այս երկրում եւ կարողանալ շարունակել դասեր ունենալ հայոց լեզվով, ճիշտ է։ Այո, եւ ոչ թե միայն հայ դպրոցները, այլեւ ամերիկյան հանրային դպրոցներում մեջ հայերենի ուսուցանումը։ Բարի, իսկ ինչ ձևով են մասնակցում մարդիկ մարտահամարին, կպատմեք այդ մասին, մեխանիզմը ինչպես է իրականացվում։ Այո, ուրեմն 3 դարբեր ձևեր կա, առաջինը գրնան հերացայնով մասնակցիլ, եւ եթե հայերեն գուզեն լրացնել, գրնան թիմել հայօգնության միության ընկերային ծառայության կրասենյակը 818-241-7533 համարով, եւ հոնդեղի բաշտոնյաները իրենց կոգնեն, որ հերացայնով լրացնեն ձայն։ Երկրորդ, այդ զուգակատիպությամբ, որ առաջին անգամ լալով արցանց դեղի պիտի ունենա մարտահամարը, գրնան արցելեն my2020census.gov
եւ լրացնել արցանց, իսկ երրորդ շատ շուտով պիտի ստանան հարցաթերթիկներ, եւ եթե չեմ պատասխանա ցերացայնով կամ արցանց միջոցով, գրնան թիմումնակիրը լրացնել եւ զայն ուղարկել յետ US Census Bureau-ին։ Ահա։ Պաստորեն 3 տարբերակ կա եւ դրանցից մեկը հայօգնության միության հեռախոսահամարը, մեր հեռուստայտողները տեսնում են իրենց հեռուստայ էկրաններին, կարող են զանգով շատ արագ ձևով մասնակցել այս մարտահարին, որը իսկապես մեծ եւ կենսական նշանակություն ունի համայնքի համար, չէ՞ որ որքան հզոր է Սփյուռքը, հայտնի է այդքան նաեւ հզոր է հայրենիքը, ուստի լավություն են կանելու ոչ միայն մեզ էստեղի բնակիչներին, այլ նաեւ հայրենիքին, կարողանալով ունենալ ուժեղ Սփյուռք տեղում, որը որ իր կապերով կկարողանա դեր էական խաղալ առհասարակ Միացյալ Նահանգների քաղաքական կյանքում եւ ուստի նաեւ մեծ օժանդակություն հասցնել հայրենիքին։ Համաձայն եք։ Այո, այո։ Շատ բարի, ձեր կարծիքով օնլայն տարբերակը որքանով է մաչելի մարդկանց, ովքեր որ կցանկանան համակարգչով ինքնուրույն լրացնել։ Մեր ընտանիքին համար, օրինակ, երբ որ ես սրի, կոնե 10 ռոբե դեվեց, շատ գարջեր, բավական մաչելի է, բարձ հարցումներ է, եւ անշուշտ թիվ 9 հարցումին, երբ կհարցնեն ցեղային պատկանելիությունը, հոն նշեցի, թե մենք հայ ենք, առաջին հարցումը կհարցնեն, եթե լատինո կամ հիսպանիկ են, հոնդեղը մեր ժողովուրդը պետք է ոչ նշե, իսկ հետ պետք է նշե կամ սվիդակ, կամ այլ ցեղին դագը, armenian կրելով։ Ահա, լա, Վերժինի, վերջնաժամկետը երբ է լրացնելու այս մարտահարի թերթիկները։ Կորոնա ժահրին երեսեն քանի շաբաթով հետաձգվեցավ, մինչև օգոստոս 15 պետք է բոլորը լրացնեն։ Քանի որ բոլորը զդունն ենք, արդեն լրացնենք, մեր բարդականությունը դադարենք։ Ահա։ Իսկ մոտ արապես կա արդյոք տեղեկատվություն, թե որքանով է վերջում ճշգրիտ լինում նմանատիպ մարտահարը, կա տոկոսային էսպես ինչ որ տվյալ։ Ուրեմն վերջին դվյալներու հիման վրա Ամերիկայի մեջ արդեն 86 միլիոն դունե ավելի արդեն պատասխանած են։ Ճշմարտաբար այսօր երբ գնայի Կալիֆոռնիա մեջ միայն 9 միլիոն լրացուցած են, գիտենք ադի ճշգրիտ տվերը չէ, հույսով եմ, որ մեծամասնությունը հայ են, բայց չեմ գիտեր, բայց գհուսամ, որ բոլորը շուտով մասնակցին, կրանցվին եւ հբարդորեն կրեն թե հայ են։ Բարի։ Խոսենք նորից 2010 թվականի մարտահարի մասին։ Արդյոք նախորդ տասնամյակի համեմատ որքանով էր հայերի թիվը շատացել եւ հատկապես այսպես գրանցված հաշված հայերի թիվը շատացել Միացյալ Նահանգներում եւ ինչ դեր դա խաղաց առհասարակ մեր համայնքի համար։ Ուրեմն թիվը 154,000 էր Կալիֆոռնիա մեջ եւ 250,000 ամբողջ Ամերիկայի մեջ, որ ինչպես ասի $4 ճշգրիտ թիվերը, եւ գիտեմ, որ բավականին մեծ միլիոններ գորուստ դվինք, գործընծուցինք, որովհետեւ չգրցանք արդեն բաժինը մեր քաղուտին հասցնել։ Անոր համար շատ կարևոր է, որ կոնե այս անգամ ճշգրիտ պատասխանները լա, եւ մեր աս 2020 թվականի պատասխանները մեր ցանկին պիտի աստե հաջորդող 10 տարիներուն ընթացքին, եւ գնալ, որ մեր իրավիճակնալ փոխվի, օրինակ եթե հիմա ասենք դե զավակ չունենք, բայց հաջորդող 10 տարիներուն ընթացքին զավակ ունենանք, գրթական ոլորտեն պիտի օգտվի մեր ընտանիքը։ Եթե հիմա Section 8-ն չենք ստանալ ովևէ մեկան, հաջորդող 10 տարիներուն այդ կգնա փոխվի։ Ուրեմն շատ կարևոր է այդ պատասխանները, որովհետեւ արդար բաժինը հասնի մեր քաղուտին։ Բարի, Վերժինի։ Այս պահին կարճ դադար կլինի մեր եթերում, որից հետո մենք կշարունակենք զրույցը եւ կպարզենք, թե այլ ինչ կարեւոր հանգամանքներ կան կապված 2020 թվականի մարտահարի հետ։ Մնացեք մեզ հետ, սիրելի հեռուստայտողներ։ The 2020 census has already started. Help us make sure that every single Armenian in the United States is counted by proudly marking yourself as Armenian on question number 9. The 2020 census will determine how over $700 billion in federal funding every year will be sent on vital services for our community. The census will determine how federal funding will be allocated for services such as Medicare, Medi-Cal, Section 8 housing, and Armenian language services. Help us get a complete count of the Armenian community in the 2020 census. We're counting on you.
Horizon-ի եթերում շարունակվում է Խաչմերուկի հատուկ թողարկումը եւ ես շարունակում եմ իմ վիրտուալ զրույցը Վերժինի Թուլումյանի հետ, ով հանդիսանում է Հայդատի հանձնախմբի Արևմտյան Ամերիկայի հանրային կապերի տնօրեն։ Վերժինի, դուք դեռևս ինձ լսում եք։ Այո, հոյակապ, ուրեմն շարունակենք զրույցը։ Փաստորեն մենք նշեցինք կարևորության մասին 2020 թվականի մարտահամարի, եւ ես կցանկանայի եւս մեկ անգամ ավելի մանրամասնորեն նշեինք միջոցների մասին, որոնք որ մեր հանրությանը հասանելի են, որպեսի մասնակցեն։ Փաստորեն կարող են զանգահարել հայ օգնության միություն եւ այնտեղ հեռախոսահամար նշված է հեռուստաէկրաններին, հեռախոսազանգի միջոցով շատ արագ կօգնեն, որպեսի մարդիկ մասնակցեն մարտահամարին։ Ինչ տվյալներ է անհրաժեշտ այդ ընթացքում, երբ հեռախոսազրույցը տեղի ունենում, արդյոք ինչ որ ինֆորմացիա կա, որ ձեռքի տակ պիտի ունենա մարդը զանգելուց առաջ։ Չէ, ովևէ մեկ կարևոր տվյալ չէ, այլ պիտի հարցնեն դան մեջ քանի հոգի գաբրի, ով գաբրի, և անշուշտ ցեղային պատկանելիության հարցումին, որ հույսով եմ, որ բոլորս սկսենք, որ հայ ենք, և այդպես հայօգնության միությունը, որ այս օրերուն կորոնա ժարին երեսեն բավականին մեծ մարդասիրական օգնություն կնվիրապերե մեր քաղաքին, նաև իր ուսերուն առած է այս կարևոր հանգամանքը և գոգնե մեր քաղաքին, որպեսզի իրենք կրանցվին հայերենով, իրենց մաչելի գտարցնե և գոգնե հերացայինի միջոցով այն ժողովուրդը եւ այդ անդամները, որոնք դան մեջ ունին երիտասարդներ, որոնք կգնան արցանց լրացնել, կգնան երթալ my2020census.gov եւ լրացնել զայն արցանց միջոցով։ Իսկ վերջինը, եթե երկուքը հնարավոր չէ, քանի մշապատեն արդեն պետք է ստացած լամպոլոր հասցեակրված դուները թիմում նախիրմը, ուր հոնդեղը կրավոր գլրացնեն, թե ով գաբրի իրենց տան մեջ, իրենց դարիքը ինչ է, և ծրային պատկանելիության հարցումները, և գրնան լրացնել և զայն ուղարգել Census Bureau-ին։ Վերջինի, անձը հաստատող հատուկ փաստաթղթի կարիք ներկայացնելու փաստորեն չկա այս գործընթացին։ Ոչ, եւ անոր համար ովևէ մեկ գեցության հարց պետք չէ վախցնել մեր քաղաքի անդամները, բոլորը աբահով են, քախնի կմնան դվյալները, ովևէ մեկ ուրիշ բաժիններու հետ չի բաժնվիր զանոնք, եւ միայն գահավակվի, որովհետեւ մինչեւ դարվում վերջը զեգուցվի նախակահին, եւ դարվում վերջը մենք կստանանք մեր այդ դվյալները, որպեսի գիտնանք, թե քանի հայ գաբրի Ամերիկայի մեջ եւ քանի ժողովրդին TV ինչ է Ամերիկայի մեջ եւ մուտքամասնություններուն TV-ը։ Լավ, ուրեմն սիրելի հայրենակիցներ, սիրելի Սփյուռքի բնակիչներ, ես էլ կոչ եմ անում անպայման մասնակցել այս մարտահամարին, առավել եւս, քանի որ տվյալները գաղտնի են, պահպանվելու է գաղտնիությունը։ Գիտեմ, որ շատ-շատերը նաեւ ցավոք սրտի բնակվում են այստեղ դեռևս անօրինական կարգավիճակով, մի անհանգստացեք, այս տեղեկատվությունը բացարձակապես գաղտնի է եւ ձեզ որևէ ձեւով չի վնասի, այլ ընդհակառակը օգնելու է, չէ՞ որ շատ շուտով դուք էլ դառնալով այս երկրի համակարգի մի մաս, օրինականանալով, օգտվելու եք բոլոր այն բենեֆիտներից, ինչպես ասում են, նպաստներից եւ օգնություններից եւ լավ դրական հետեւանքներից այս մարտահամարի։ Եվ այսպես, 3 տարբերակ կա մասնակցելու, եւ փաստորեն ընդամենը 10 րոպե կարող է ձեզանից ժամանակ խլել մասնակցությունը, ճիշտ եմ, Վերժինի։ Այո։ Մանավանդ այս օրերին, համաճարակի օրերին, երբ բոլորը շատ հաճախ նույնիսկ այսպես հասցնում ենք ձանձրանալ տանը, իմ կարծիքով 10 րոպեն դա շատ քիչ ժամանակ է, որ պահանջվում է նման կարևոր առաքելության համար, եւս մեկ անգամ աջակցություն ցուցաբերելու Սփյուռքին եւ ել ավելի հզորացնելու, կարողանալու մեր ձայնը հետագայում ել ավելի լսելի դարձնելու ցանկացած սոցիալական եւ քաղաքական հարթակներում, Միացյալ Նահանգներում։ Վերջինի, ունենք արդյոք ուրիշ էլի կարևոր տեղեկատվություն, որը ցանկանում ենք մեր հեռուստայտողներին փոխանցել։ Միայն պիտի ասեի, որ հայության ժշկրիտիվն ու արձանագրությունը մեր քաղաքին ցայնը ավելի աստու պիտի դարձնե, թե որպես pedagogan հատկացումներ պիտի հասնին մեր քաղաքին, եւ թե երկրորդ, որովհետեւ մեր քաղաքական ցայնը ավելի պիտի հզոր դառնա ներգայացուցիչներու դան մեջ, չենք ուզեր, որ Կալիֆոռնիան, որ բավական մեծ հայահոտ շրջան է, գործընծնե ովևէ մեկ կոնգրեսականներու TV-ը, թող նույնը, թող ավելնա, բայց թող չի գործվի, եւ
բոլոր համար բոլորին գխրախուսեմ, որ ամենայն առաջին արիթով գամ հերացային են հոմի գրասենյակը, գամ մասնակցին արցանց եւ իրենց ցայնը լսելի դարձնեն, ցույց տանք մեր փոքրամ թե եւ փոքրամասնություն են հզոր քաղուտինք եւ անպայման շուտով զայն գդարենք։ Ահա, եւ ժամանակ ունեք մինչեւ օգոստոսի 20 քանիսը։ Օգոստոս 15։ Ներեգություն, օգոստոսի 15-ը, այնպես որ շտապեք, սիրելի հեռուստադիտողներ, մինչև օգոստոսի 15-ը ընդամենը 10 րոպե ծախսեք ժամանակից եւ բավականին մեծ օգուտ կհասցնեք համայնքին։ Եվ արդյունքները տարվա վերջում են հրապարակվելու վերջինի։ Այո, ուրեմն Census-ի բյուրոն մինչև դարվում վերջը, անշուշտ եթե ովևէ մեկ ուրիշ հետաձգություններ չլա, պետք է արդեն նախակահին զեկուցեն իրենց տարած աշխատանքին վրա, եւ մենք ալ այդ ժամանակ իմանանք եւ անշուշտ բոլոր ժողովրդին եւ քաղաքին կհաղորդենք, թե ինչ եղած է, եւ կհուսամ, որ արդեն 194,000-ն շատ ավելի բարձր գլա եւ ճշգրիտիվը այս անգամ կոնե գարդացոլա։ Ահա, բարի։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ կարևոր տեղեկատվության համար, շնորհակալություն, որ այս օրերին շարունակում եք աշխատել ի նպաստ համայնքի, եւ քանի որ շատ ակտուալ է այս օրերին, բնականաբար մաղթում եմ երանդ եւ առողջություն։ Սիրելի հեռուստադիտողներ, ձեզ նույնպես առողջություն, մնացեք ապահով եւ շարունակեք հետեւել բոլոր ակտուալ վերջին նորություններին, որպեսզի լինեք տեղեկացված։ Այս շաբաթվա համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ, հաջողություն։